Amen. Heil Menschen, wo ich bin, zu viel mit Zion. Ihr Gesellert, Herr Jungo, ihr Zin Kanko, wo es ihr Kind ist, ihr Kind. Das hat mir an der Versuch, tun es nicht so. Ihr Turm ist von diesem Recht, wo es ihr nicht tun, ihr uns von der Platz. Ihr Mittag ist es nicht gut, ihr Kind, aber ihr Herz ist nicht schade. Ես վերջին շրջանները լի ողջունում եմ ասել Քրիստոս հարյա մի մեռելուց։ Ողջի արի արիցը։ Ես ձեզ մեծ առաջ։ Ես այսպես, ես ողջունում եմ։ Եթե նաև մի փոքր այսօրվա խնդիրներին կանադառնանք։ Ուրեմն Մարկոսի ավետարան 12-րդ գլուխ 18-րդ համարից սկսած։ Հարց մեռելների հարության մասին։ Նրա մոտ եկան սադուկեցիները, որոնք ասում են, թե հարություն չկա։ Հարց էին տալիս և ասում, վարդապետ, Մովսեսը մեզ համար գրել է, եթե մեկի եղբայրը մեռնի և կին թողնի, բայց որդի չթողնի, թող նա եղբայրը առնի նրա կնոջը և իր եղբոր համար զավակ հասցնի։ Արդ մեզ մոտ 7 եղբայրներ կային, առաջինը կին առավ և մեռավ ու զավակ չթողեց, և երկրորդը նույն կնոջն առավ ու մեռավ և նա էլ զավակ չթողեց, նույն ձևով նաև երրորդը առավ նույն կնոջը, և 7-ն էլ զավակ չթողեցին, ամենքից հետո մեռավ նաև կինը։ Արդ հարության ժամանակ, երբ հարություն առնեն, նրանցից ում կինը կլինի, քանի որ 7-ն էլ նրան կին առան։ Իսուս պատասխան տվեց և ասաց նրանց. Հենց դրա համար չէ, որ մոլորված եք, քանի որ չգիտեք գրքերը և ոչ էլ Աստուծո զորությունը, որովհետև երբ մեռելներից հարություն առնեն, ոչ տղամարդիկ կին կառնեն և ոչ էլ կանայք մարդու կգնան, այլ կլինեն հրեշտակների նման, որ երկնքում են, իսկ գալով մեռելներին, թե հարություն են առնում, դուք չեք կարդացել Մովսեսի գրքում, Մորենու հատվածում, թե ինչպես Աստված ասաց նրան, ես եմ, ասում է Աբրահամի Աստվածը, Իսահակի Աստվածը և Հակոբի Աստվածը, իսկ Աստված մեռելների Աստվածը չէ, այլ ողջերի, ուստի դուք խիստ մոլորված եք։ Ուրեմն հատվածը բավական հայտնի ավետարանական մի պատկեր է ներկայացնում, որտեղ խոսքը հարության մասին է և հարությանը չհավատացող ոմանք փորձում են ծուղակ գցել, այսպես ասեմ, փորձում են երկու անլուծելի, այսպես ասած, խնդրի առաջ դնել Տեր Իսուս Քրիստոսին, իբրև թե սադուկեցիների կարճ գրքով նրան հարցնելով Լևիրատի սկզբունքի կամ օրենքի մասին։ Լևիրատը այն էր, ինչ որ մենք կարդացինք, երբ որ եղբայրները կին են առնում, եթե մեկը զավակ չի թողնում, մյուսը պիտի շարունակի, ես խնդրում եմ հեռախոսը վերցնել, որ դրանք ձայն անում, ու ինձ ես մի ժամ դրալ եմ, աչքի դուք զանգել եք, ու զանգը հիմա լսում եմ դրանից, ինձ խանգարում այդ զողի մասին։ Հետաքրքիրը հետևյալն է, որ երբ որ օրինակի համար ավակ եղբայրը ամուսնանում էր և զավակ չէր ունենում, մահանում էր, հաջորդ եղբայրը երբ որ ամուսնանում էր, եթե զավակ ունենար, նա համարվելու էր առաջինի զավակը։ Օրինակի համար Պողոսը ամուսնացել է Սարայի հետ, Պողոսը մահացել է, զավակ չունի, Պետրոսն է գալիս ամուսնանալու,
Պետրոսը երբ որ զավակ էր անում, անուն դնում է չգիտեմ, Մարտիրոս, Մարտիրոս համարվում է Պողոսի զավակ։ Հա, այս սա գալիս էր այն սկզբունքից, որ հրեաների համար սերնդագործության մեջ, սերունդներ թողնելու մեջ, այսպես ասենք, իրագործում էր իրենց հավիտենականության կամ իրենց անմահության պատկերացումը, ինչ որտեղ նաև այդպես էր արտահայտ։ Այդ էր պատճառը նաև, որ ովքեր զավակ չունեին, իրենք համարվում է, որ զրկված էին Աստուծո օրինությունից, մեծ շնորից, և իրենք կարծես թե ավարտվելու էին, այլևս շարունակություն չէին ունենալու, չէին ապրելու իրենց զավակների մեջ, իրենց սերունդների մեջ։ Հիմա սադուկեցիները հարցնում են, լավ, դու հարություն ես ասում, ասում ես, որ կա հարություն, լավ, ենթադրենք թե կա։ Հիմա վերջիվերջո 7-ներ մահանան, 7-ներ զավակ չթողնեն, այսինքն զավակ չթողնել, այստեղ այնքան էլ կարևոր չի, կարևորն է, որ զավակ չթողնելու հետևանքով է, որ 7-ները ամուսնացել են, նույն կնոջ հետ։ Վերջում ում կինն է լինելու, այդ 7-ից որով մեկի կին լինելու է, թե ոչ։ Այստեղ անշուշտ Քրիստոս իրենց շատ պարզ կերպով ասում է, որ վեշտակների նման են լինելու մարդիկ, որով մեկի կինն չի լինելու իրականում։ Մենք հարության մասին Կորինթացիների առաջին նամակի մեջ շատ մանրամասն 15-րդ գլխում ունենք շարադրված Պողոս առաքյալի այն մտքերը, այն խոսքերը, որոնցով որ հիմնավորվում է քրիստոնեության իմաստ ունենալը առհասարակ, որովհետև առանց հարության չկա որևէ իմաստ քրիստոնեության, ավետարանը քարոզելու, մարդկանց առաքինի կյանքով ապրելու, առաջնորդելու, ոչ մի իմաստ չկա, եթե գոյություն չունի հարություն։ Մենք ինչ ենք ասում հարություն ասելու։ Շատ անգամ հենց առաքելական եկեղեցու, նաև ուղղափառ եկեղեցու հավատացյալները իրենք հարության մասին մտածելիս ընկնում են տարբեր տեսակի, ուրեմն հերետիկոսական մտքերի գիրկը, ինչ առումով, որ մենք շատ անգամ, երբ որ հարության մասին մտածում ենք, կարծես թե ինչ-որ հոգևոր, միայն հոգևոր վիճակի մասին ենք մտածում, մեր հոգու անմահության մասին ենք մտածում, ուստի երբ որ մտածում են, որ մարդ հարություն է առնելու, հավիտենական կյանք կա, իրենք մտածում են, որ հոգով են լինելու։ Եվ բայց քրիստոնեությունը մեզ ցույց է տալիս հստար, որ մենք մենակ հոգի չի ունենալու, լինելու մարմին։ Ինչպիսի մարմին է լինելու, Պողոս առաքյալն ասում է, որ անմիտ, այսպես շատ կոպիտ է ասում, ասում է անմիտ, նախ լսիր, երբ սերմանում ես որևէ մի հատիկ, Թեսաղոնիկեսներին ուղղաստուխ մեջը, երբ սերմանում ես մի հատիկ, ներողություն, Պողոսացիներին ուղղաստուխ մեջը, երբ սերմանում ես մի հատիկ, այդ սերմանածդ այլ է, բայց այլ է այն ինչ-որ բուսնելու է։ Ու այնտեղ սերմերի օրինակներն ա բերում, տարբեր մարմինների օրինակներ է բերում, հասնում է երկնավոր և երկրավոր մարմինների, հետո հասնում է տարբեր մարմինների շքեղությանը, աստղերի, երկնքի, արագակ և այլ։ Առանց հարության մենք չունենք ոչ մի, այսպես ասեմ, արդարացում այն ամենի, ինչով մենք զբաղվում ենք հիմա։ Կլինի մեր Աստված պաշտությունը, կլինի քարոզ, կլինի հավատք, աղոթք, ծես, ինչ կուզեք, ինչու, որովհետև եթե չկա այդ հարությունը, ի վերջո այս բոլոր ջանքերը դատապարտված են սահմանափակվելու այս աշխարհ, այս աշխարհով վերջանալու է այն բոլոր անելիքները, որ մենք անում ենք, հա։ Օրինակի համար, ես միշտ այս հարցը տալիս եմ ու այսօր եմ ուզում բարձրաձայնել սրա մասին։ Ինչն է, որ ինձ պիտի ստիպի, որ ես լավ մարդ լինեմ, որ ես առաքինի լինեմ, որ ես բարի լինեմ, որ ես թույլին, խեղճին, տկարին օգտակար լինեմ, որ ես տնանքին տուն տամ, ինչու պիտի ես օգնեմ մարդկանց, ինչու պիտի բարի լինեմ, չվնասեմ։ Պարզապես, որովհետև ես մարդասիրությունից ելնելով այդքան է պիտի անեմ, ես չեմ ուզում մարդասեր լինեմ, ինչու պիտի ես մարդասեր լինեմ։ Եթե չկա հարություն, օրինակի համար, եթե չկա հավիտենական կյանք, ու այստեղ բանալին այն է, որ հարություն առնելու են բոլոր և արդարները և մեղավորները, այսինքն սա միայն արդարներին շնորված ինչ-որ վիճակ չի, բոլորն են հարություն են առնելու, անխտիր բոլորը, և լավ մարդիկ, և հատ մարդիկ։ Ուրեմն այս երակետը, երբ որ վերցնում ես, ստացվում է, որ ես ինչ-որ պատճառ ունեմ բարի լինելու, արդար լինելու։ Եթե միայն աշխարհի օրենքները վերցնենք, ես կնախընտրեի բարի չլինել, արդար չլինել, թույլեր ինչ օգնել, որովհետև անիմաստ է, այսինքն
Այս աշխարհը ժամանակահատվածը սահմանափակ է։ Ինձ դրված է, չգիտեմ, 30, 50, 70 թե 90 տարի, բայց նույնիսկ 100 տարի, որովևէ մեկի համար շատ քիչ կարող է լինել։ Ու եթե չկա հետմահուկյանք, չկա հարություն կամ դատապարտվելու համար կամ հավիտենական կյանքի աստուտեսության երանության արժանանալու համար, այդ պարտը կարող է հարցնել, որ ինչու ես կյանքը պատմեմ, չարչարվելու, նեղություններ քաշելու, լավ մարդ լինելու վրա, տկարին օգնելու, հիվանդին խնամելու վրա, բանտում, չգիտեմ, գտնվողներին այցելելու վրա, եթե ես կարող եմ ուղղակի իմ կյանքը ապրել ըստ իմ պահանջի, հաճույքներով, հարստությամբ, փորձեմ նաև վերցնել ուրիշներին, ինչ որ իմը ինձանից ուժեղներից կխուսափեմ այնքան ժամանակ, մինչև որ ես ուժեղ ունեմ իրենց հաղթահարեմ, տկարներին առհասարակ ոչինչի տեղ չեն գնի, հիվանդներին ընդհանրապես ուշադրություն չեն դարձնի։ Կեղծ է այն միտքը, որ մարդը այս ամբողջը պիտի անի հումանիզմից ելնելով, մարդասիրությունից ելնելով։ Ես միշտ ասել եմ ու հիմա նորից ասում եմ, առանց Աստված գիտության, առանց հավիտենական կյանքի հանդեպ, առանց հարության հանդեպ խորապես հավատք ունենալու, խոր հավատք ունենալու, անիմաստ է հումանիզմի որը դրսևորում և անկարելի է իրական, որը է հումանիստական դրսևորում։ Դա լինելու է խապկան, դա լինելու է այն վիճակը, ինչ որ կա այսօր աշխարհում, երբ որ հումանիստական գաղափարներով շարժվելով շատ ու շատ սարսափելի մեղքեր գործած մարդկանց չեն արժանացնում այն պատժին, որին որ իրենք արժանի են, հա, հումանիստական գաղափարներից ելնելով։ Ուրեմն մեզ համար, իբրև քրիստոնյաների, հստակ է, սուրբ լինելու, առաքինի լինելու, բարի լինելու, մարդասեր լինելու մեր գլխավոր ազդակը այն է, որ ի վերջո մենք ունենք պատասխան տալու մի ժամանակ և արժանանալու մի ժամանակ, եթե իհարկե հասցրեցինք այստեղ ապրել արժանավոր կյանքով, ապրել իբրև ճշմարիտ քրիստոնյաներ, մենք այնտեղ ունենալու ենք մեր վարձը։ Բայց մի ուրիշ կարևոր հանգամանք է, կարևոր խնդիրեր է լուծվում հարության ճշմարտացիությամբ, հարության իրողությամբ։ Ինչ է լուծվում։ Ի վերջո արդարադատությունը, արդարությունը հաղթանակում է հարության։ Եթե չկա հարություն, ուրեմն չկա նաև արդարության հաղթանակ։ Արդարությունը երբևէ չի կարող հաղթել, հաղթանակել այս աշխարհի սերեսին։ Որքան էլ որ մենք ասենք, որ այո, չարը միշտ էլ պարտվում է, բարին հաղթում է, նույնիսկ սկսած հեքիաթներից վերջացած այսօրվա մեր հեղափոխությունով կամ աշխարհի սերեսին գոյություն ունեցող մարդու իրավունքների տարբեր կառույցներով ասենք, որ այո, արդարադատություն կա, ես շատ պարզ ասում, արդարադատություն աշխարհի սերեսին գոյություն չունի, որովհետև որքան էլ գործեն, էլի ընթացքում հայտնվելու են անձինք, մարդիկ, ովքեր որ մեղքի մեջ են մնել, ովքեր որ խաբելու են, ովքեր որ կաշառք են վերցնելու, ովքեր որ հանցանք են գործելու, բայց չեն պատժվելու, հա, մենք օրինակը մեր երկրի վրա կարող ենք ունենալ, որ շատ դեպքերում նույնիսկ այս հեղափոխությունը չազդեց տարբեր օրինակի համար անարդարությանը սովոր տարբեր մարդկանց, մարդիկ չեն փոխվում, նույն ձևով, մինչև իրենց ոսկորին չի հասնում դանակը, չեն փոխվում ու դանակի ոսկորին հասնելուց հետո էլ չեն փոխվում, որտեղ իրենք այդպիսին են արդեն, ավարտված է իրենց պատմությունը, ուրիշ տարբերակ չունեն, բայց տեսնում ենք, որ նույնիսկ այդ դեպքում չեն փոխվում, տեսնում ենք, որ շատ երկրներում, ավանաբար Հայաստանում էլ կլինի, տեսնենք, ես ոչ ուրախ եմ, ոչ տխուր դրա համար, տեսնում ենք, որ նույնիսկ արդարության համար պայքար մղող անձինք, ովքեր ամբողջ, չգիտեմ, ռեժիմներ են տապալել և այլն, երբ որ հասնում են իշխանության տարբեր մակարդակներ, հետո իրենք են անարդարության ճիրանների մեջ հայտնվում, իրենք են սկսում անարդարություն գործել։ Այսինքն, ես հորետես չեմ, բայց միգուցե նաև սխալվում եմ շարչատերի հայացքով, բայց ես խորապես համոզված եմ, որ աշխարհի սերեսին չկա կատարյալ արդարություն։ Արդարությունը այստեղ հաղթանակվելու է միայն այն ժամանակ, երբ որ Քրիստոս երկրորդ անգամ իր փառքով, իր հոր փառքով գա, հա, եւ լինի մեծ դատաստան։ Այդ ժամանակ է արդարությունը հաղթելու, որտեղ որքան ժամանակ, որ մարդը ունի ազատ կամք, որքան ժամանակ մարդը ունի ազատ ընտրելու հնարավորություն, ինքը միշտ էլ ոնց է լինի անարդարության գերի, անարդարության զոհ լինելու է։ Ես այսպես, ուրեմն հարությունը նաև ես առումով,
ամենակարևոր իրադարձությունը քրիստոնեական ողջ ընթացքի մեջ։ Եթե կա հարություն, ուրեմն կա նաև ի վերջո արդարության հաղթանակ։ Չկա հարություն, ուրեմն մենք կարող ենք ընդհանրապես հույսներս կտրել, թե երբևէ արդարությունը պիտի հաղթանակ։ Այսպես, եթե գամ, ես ուզում եմ մի փոքր խոսել այն մասին, որ հարությունը մենք շատ անգամ այսպես բանավոր տեսական կերպով շատ լավ քննարկում ենք, խոսում ենք, լսում ենք, քարոզվել է, ասվել է, շատ բան գիտենք, եթե շատ բան գիտենք էլ իրականում, բայց երբ որ գալիս է անհատական փորձառության ժամանակը, երբ որ գալիս է անհատական փորձառություն, երբ որ ես ասում եմ, հարություն առնելու մասին չեմ ասում, օրինակի համար ասում եմ ծանր մի հիվանդություն ունենալու մասին, օրինակի համար ասում եմ հարազատ ունենալու մասին, որը որ ծանր հիվանդություն ունի, որը որ բժիշկների ճանապարհով, բժիշկների ցուցումով, այսինքն որը բան այլևս չունի անելու, բուժվելու համար, ու սպասի, թե ես պիտի իրոջ հրեշտակ իրեն այցելի, հա, անկախ նրանց հրաշք կարող է լինել, կարող է բժշկվել, թե ոչ, բայց ի վերջո մի օր իրոջ հրեշտակը նրան այցելելու է, մեզանից բոլորին, մեր հարազատներին ևս, բայց երբ որ ասում անհատական փորձառություն, ես ուզում եմ շեշտել հետևյալը. Հարության մասին շատ լավ խոսում ենք, շատ լավ քննարկում ենք, հետաքրքիր բաներ լսել ենք, գիտենք, բայց երբ որ գալիս է անձամբ կանգնելու այս հարցի առաջ, որ կարծես թե այս աշխարհում մեր ճանապարհը ավարտվում է, այդտեղ այդ մեր իմացածներն ա սկսում թուրանալ, կարծես թե շատ շատ քրիստոնյաներ հենց մեր եկեղեցուց հարության մասին են մոռանում, ի՞նչն է գլխավոր պատճառը, շատերը ասում են վախն է, շատերն ասում են, որ անորոշությունն է մահվան հանդեպ, որ մարդիկ շատ անգամ թուլանում են իրենց հավատքի մեջ և այլ, բայց ես պարզ կերպով կարող եմ ասել, որ բոլոր նրանք, ովքեր որ իրենց հիվանդության, առողջական խնդիրների պատճառով, երբ որ մահացու հիվանդության առաջը կանգնած իրենց հարազատ օրինակի համար, երբ որ տկարանում են հարության ճշմարտացիությունը ընդունելու մեջ, այստեղ պատճառը շատ շատ հստակ է, այստեղ հավատքի թուլության, ես չեմ ուզենա ասել հավատքի պակասի, բայց հավատքի թուլության խնդիր է, որովհետև եթե առողջ եղած ժամանակ, եթե ոտքով, ձեռքով, ամեն ինչ խաղաղ, հանգիստ ժամանակ մենք չենք խորամուխ լինում, թե ինչ է հարությունը ի վերջո, ինչ է կյանքը, չէ՞ որ այս կյանքը մի օր ավարտվելու է, չէ՞ որ այդ մահն էլ այս կյանքի բնական բաղկացուցիչ մի մասն է, բնականը չակերտների մեջ վերցրեք, բնական այնքանով, որքանով որ առաջին մարդու մեղ գործելուց հետո այդ մահը դարձավ մեր կյանքի անբաժան մի մասը։ Անցյալ օրը ինձ ռադիոյով մեկը հարց էր ուղղել, որ երեխայի մկրտության վերաբերյալ էր հարցը, բայց նաև այս մահվան խնդիրը կար մեջը, ասում է, որ դուք ասում եք երեխային մկրտելու ժամանակ, երբ որ երեք անգամ ընկղվում են ջրի մեջ, դա խորհրդանշում է Քրիստոսի հետ խաչվելը կամ մահանալը, հավելը և հարություն առնելը, հա, է ասում է ինչի համար էսա, չէ որ մկրտությունը կյանք է, չէ որ մկրտության նոր ծնունդ է լինում, ինչի պիտի մահը խորհրդանշի իմ երեխային այդ ջրի մեջ մտցնել և այլ, այսպես խիստ նեղված հարց էր տվել, ես հետո օպերատորից իմացա, որ այդպես հարցը տվողը այսպես էր խոսել, իմ հարցը հետևյալն է, ինչ է մահը, այդ մահը կյանքի բաղկացուցիչ մասն է, երբ որ մենք դրանից փախչում ենք, երբ որ մենք դրանից զարհուրում ենք, այդ նշանակում է, որ առավել ռեալ իրական ենք համարում այն կյանքը, որ մենք այս պահին ունենք, և առավել մեզ համար անորոշ, անիրական է այդ մահվանից հետո տեղի ունեցող, կարող է թվալ, թե պարզ բաներ են սրանք, բայց ես մի պահ կուզեմ, որ յուրաքանչյուր, երբ որ առիթ ունենաք, չգիտեմ հիմա կարողանաք, թե այս պահին կարողանաք, թե չեք կարողանա, մի պահ ինքներդ ձեզ փորձեք ընկալել, ձեզ մի հատ նայեք, փորձեք ձեզ պատկերացնել, ու մի պահ պատկերացեք, որ դուք չկաք, վերջացել է, այսինքն ինչ ա, արդյոք էդ սարսափելի է, արդյոք էդ ամեն ինչի ավարտն է, գիտեք մեր զբաղվածությունը, չգիտեմ, գործունեությունը այստեղ հանդիպում, այնտեղ քարոզ, ասենք ես եթե իմ մասին խոսեմ, այստեղ քարոզ, այնտեղ այցելություն, միտեղ բացախոսություն, միտեղ նկարահանում, միտեղ չգիտեմ հիվանդի այցելություն, այդ ամբողջ ընթացքը մյուսը կարող է ուղղակի իր պրոֆեսիոնալ զբաղվածությունն ունել, հա, աշխատանքի է գնում, ընտանիք ունի,
չգիտեմ, երեխաների հետ Բոսնելու է գնացել, կամ իր եղբորն է գնացել այցելելու, քրոջ երեխաներին է պահում, իրենց հոգսերով է ապրում, քրոջ համար է ամեն բան անում, դա տարբեր են օրինակները։ Այդ ամբողջ զբաղվածությունը մեզ շատ անգամ ուղղակիորեն խանգարում է, որ մի պահ մտածենք մեր մասին, էլի։ Ես գիտեմ նաև մարդկանց, ովքեր որ այդ կարևոր հարցերը փորձում են խլացնել, այդ հարցերը փորձում են լրացնել իրենց ծանրաբեռնված զբաղվածությամբ։ Երբեմն լավ է դա, երբեմն պետք է, բայց երբեմն էլ պետք է եկեղեցու հայրերի խրատները հիշել, որտեղ որ հստակ ասվում է՝ յուրաքանչյուր օրը ապրիր այնպես, ինչպես որ ապրիր, որ կյանքի վերջին օրը հիշիր մահվան մասին, մահվան մասին հիշել երբեմն երբեմն անհրաժեշտ է, միշտ պետք չի հիշել, որտեղ դա էլ մյուս ծայրահեղությամբ է կանելու, որովհետև հատկապես 30-ից 35 տարեկան տղամարդկանց մոտ, օրինակ հիմա վերջին շրջանի ինքնորոշառությունը կարող են ասել, որ ծայրահեղ շատ են, անընդհատ մեռնող մարդիկ, ողջ ողջ ինքը կենդանի է, դա, բայց ուշք ու միտքը մտահոգությունը մեռնելու վրա է, հատկապես այն երիտասարդներն են սրանք, ովքեր որ նոր ընտանիք են կազմել, ունեն երեխաներ և մեծ պատասխանատվություն ունեն այդ ընտանիքի ու երեխաների հանդեպ, իրենց մտահոգությունը, վախկա որ վայ բա կարող է ես չհասցնեմ, կարող է ես մեռնեմ, հանկարծ ինչ պիտի լինի, ինչ պիտի լինի, կմեռնես, կմեռնես, ապրելու են իրենք, հա, լավ կլինի, որ ողջ լինես, իրանց տեր կանես և այլ, բայց իմ ասած ինչ է, շատերը ուրեմն իրենց այս զբաղվածության մեջ լրացնում են այդ կարևոր հարցերը, օրինակ մահվան հանդեպ վախի հաղթահարումը, որ իրականում մեծ հաշվով ինչ պիտի լինի, երբ որ որևէ մեկը մեռնի իր հարազատների հետ, մյուսների հետ, ինչ է, մենք այդքան կարևոր ենք, որ առանց մեզ մեր հարազատները չեն կարող ապրել, կամ աշխարհը փուլ է գալու, սոված են մնալու, իհարկե ոչ, ամիգուցե դժվարություններ լինեն, ես իմ համար եմ ասում, օրինակ, ես էլ պատասխանատվություն ունեմ իմ ու իմ ընտանիքի համար, հավատում եմ հարությանը, հա, միշտ էլ հավատացել եմ, բայց երբ որ մտածում ես, որ կարող է մի օր մի քար ընկնի քո գլխին ու քո ընտանիքը մնա մենակ, մի պահ խառնում ես իրար, ու երբ որ մի քիչ շատ ավելի հիմնավոր պատճառներ ունես այդպես մտածելու, ամեն բան տակնու վրա է լինում, ու դու սկսում ես անդադար մեռնել, ու դու սկսում ես ողջ-ողջ կենդանի սկսում ես մեռնել, ինչ առումով, որ ոչ թե ապրում ես այն բոլոր օրերը, որ դու ունես, որ քեզ տրված են, այլ դու այդ ամբողջ ընթացքում մտածում ես մեռնելու կամ չմեռնելու մասին, բաց թողնելով այն օրերը, որ քեզ տրված էին, դրա համար ես միշտ հարցնում եմ, որ արդյոք եթե ունենաս 2 օր, 3 օր, լավ մի օր, չարժի այդ օրը ապրել, չարժի արդյոք, գոնը այդքան օրը ապրել, ուրեմն իբրև քրիստոնյաներ, մենք մեռնելու մասին շատ մտածելու առիթ չգտնում ենք, պարզապես ես ասում, երբեմն երբեմն այդ մեր ամբողջ զբաղվածության, խելահեղ բազքի, գործունեության, աշխատանքի, փող վաստակելու, չգիտեմ, կյանք դասավորելու, այդ ամբողջ վազքի մեջ, պարտքա իր անհատական կյանքը դասավորելու վրա, չգիտեմ, այնքան ուշադրություն, ջանք, եռանդա դնում, որ հենց որ իրականացավ, ասենք ամուսնացավ, հա, տվյալ անձը, հաջորդ հարցը, թե հիմա ինչ պիտի անեմ, չկա, որովհետև ինքը ամբողջ ուշադրությունը, ամբողջ ջանքը, այդ ուժը ներդրել էր, որ ի վերջո չհասնեմ իր նպատակին, բայց թե հետոն ինչ որ, գերնպատակի ի վերջո Աստուն հասնելն է, ուզում ես ամուսնացի, ուզում ես մի ամուսնացի, առհասարակ գերնպատակը Աստուն հասնելն է, երկինքի առաքելությունը հասնելն է, իմ ասածը ընդհանրապես հետևյալն է, մենք այդ ամբողջ վազքի ընթացքում երբեմն պիտի դադար առնենք, նայենք ինքներս մեզ, միակ իսկապես պատկերացնենք մեզ, ընկալենք մեր լինելը, լավագույն տարբերակ է ձեռքերին նայելն է սովորաբար, որ նայում ես ձեռքերին, տեսնում ես, որ սա քո ձեռքն է, այս դու ես, սա քո մի մասն է, դու ինքդ քեզ սկսում ես ընկալել ամբողջությամբ, ոմանք նաև խորհուրդ են տալիս հայերի մեջ նաև, բայց ես խորհուրդ չեմ տալիս, որովհետև նյարդային խնդիրներ ունեցող անձինք հատկապես, երբ որ հայերի մեջ երկար նայեն, հատկապես եթե աչքերի մեջ նայեն, հնարավոր է լավ բաներ տեղի չունենան, դրա համար ես ասում եմ, ընդհանրապես նայեք ձեր ձեռքերին ու մտածեք, որ դուք կար, հա, բայց շատ հնարավոր է, որ մի քանի ժամանակ հետո էլ չլինի այս ամենը. Ինչ ասեմ, բայց հանդերձալու կյանք կա, հիմա այս ամբողջ հարցը դրա վրա է, էլի, որ եթե չկա այդ հետոյի հանդեպ վստահությունը, որ մենք հարություն պիտի առնենք, որ մենք մեռնելուց հետո էլ անտեր չենք մնալու, լինելու ենք մեր տիրոջը, ուրեմն ամեն մասն է նաև այս կյանքում ամբողջ մեր արածը, մեր քարոզածը, մեր ընդհանրապես մեր կենցաղավարությունը, իբրև քրիստոնյա, էլի, սա է
առանց հարության մենք չունենք ոչ մի անելիք ես երկրիս երեսին։ Աշխարհը չենք մերժում, աշխարհը ընդունում ենք այնպիսին, ինչպիսին որ կա, փորձում ենք մեր կյանքով, մեր առաքինություններով ավելի լավը դարձնել։ Եթե հիշեք, ռոմեացիների թղթի մեջ է, ռոմեացիների 8-րդ գլխում է, երբ խոսում է ամբողջ առաջության սպասման մասին, որ առաջությունը սպասվում է մարդկանց որդիների հայտնությանը, իրենց ավելի լավը դառնալուն։ Ռոմեացիների թղթի մեջ Պողոս Առաքյալը հստակ խոսում է մարդկանց ավելի լավը դառնալով, այդ ամբողջ առաջության ավելի լավը դառնալու մասին։ Ինչքան որ մենք լավ ունենք, առաքինը կլինենք, մաքուր կլինենք, սուրբ կլինենք, նույնիսկ բնությունը այդքան ավելի լավը, ավելի կատարյալ կլինի։ Բայց ես այն մտքին չեմ, որ իրերջով այս աշխարհը տրված է, որպեսզի մենք այս աշխարհը հասցնենք երկնքի առկայությանն, հա, միշտ խոսել եմ այն մասին, որ երկնքի առկայությունը մեր մեջ է, մեր սրտի մեջ է, այն միջավայրն է, որտեղ մենք Աստծո կամքն ենք կատարում, որտեղ որ դու Աստծո կամքը կատարելապես կատարում ես, այդտեղ էլ երկնքի առկայությունն է իրականում, հա, բայց ես սրանով երբեք նկատի չեմ ունեցել, որ այս աշխարհը ի վերջո պիտի դառնա երկնքի առկայություն, հավիտենական կյանքը հենց այս աշխարհի վերափոխումն է լինելու, ոչ, լինելու է նոր երկինք, նոր երկիր, նոր Երուսաղեմ, այնպես որ ավետարանն էլ մեզ ասում է, որ առհասարակ այս նյութական չափումները չի ունենալու։ Մենք ասում ենք, որ այո, մարմնով է հարությունը, բայց ինչ մարմին, այս մարմինն է, նյութի մասին մեր ունեցած այս պատկերացում, սրանք չի լինում, այս մեր պատկերացրածը չի լինում։ Քրիստոս ասում է, լինելու են հրեշտակների նման, ոչ մեկ ոչ մարդու է գնալու, ոչ էլ կին է առնելու, բայց ինչ որ մարմին ունենալու են, ինչ որ մարմին ունենալու են։ Ինչու է շեշտվում մարմնով հարություն արդելու հանգամանքը, շատ պարզ պատճառով, որտեղ ավետարանը մեզ պատմում, որ Քրիստոս ինքը հարություն առավ մարմնով և համբարձվեց այդ նույն մարմնով, այսինքն Քրիստոս մարդուն տարավ երկինք, շատ պարզ է, թե ասենք, Քրիստոս մարդուն երկինք տանելու, այսպես ասենք, անհնար գործը իրականացրեց։ Մեր քրիստոնեական վարդապետությունը պարզ կերպով ասում է, մարդը ստեղծվել էր, որպեսզի Աստծո պես մեկը լիներ, գնալով ավելի մոտենար Աստծուն ու լիներ ինչպես Աստված, լիներ ամեն ինչով Աստծո նման մեկ, ու հայերն ասում են, որ Ադամը ինչպես որ ստեղծվել էր, ինքը դեռ պիտի կատարելագործվեր, դեռ պիտի սրբանար, դեռ պիտի աճեր, զարգանար, հասներ Աստվածային այսպես վիճակի, հա, եթե կարելի այսպես ասել, բայց չհասել։ Իսկ Ադամը ստեղծվել էր մարմնով, Ադամը ստեղծվել էր հողից, ուրեմն այդ մարմինը, այդ հողը խոտելի մի բան չի Աստուծո համար, բայց քանի որ Ադամի մեղքի պատճառով այդ ամենը ապականացու դարձավ, այդ մարմինն էլ ապականացու դարձավ, այդ հողն էլ, այդ ամեն ինչն էլ, մենք ընդհանրապես մի հնարավորություն ունենք այդ ամբողջը վերականգնելու կամ փրկելու, դա հարությունն է, ուրիշ ոչ մի տարբերակ չունենք։ Հարություն այն մարդկանց, ովքեր որ այդ հնարավորությունը տվող վարդապետին, թե Հիսուս Քրիստոսին, իրենց այս աշխարհի կյանքում կհետևեն, կընդունեն այն բոլոր խրատները, պատգամները, որ Քրիստոս ինքը տվել է, ու կապեն այդ կյանքում։ Սա է ամբողջ պատմությունը մեր քրիստոնեական վարդապետության ամենակարևոր հարցի հարության։ Ես եթե թույլ կտաք, մի փոքր շեղեմ մեր խոսակցության թեման, բերելով, քանի որ օրինակ այստեղ հենց ամուսնության վրա է, բերելով մի փոքր ամուսնական հարցերի դաշտ, հա, եթե թույլ կտաք, ուզեմ դեպի այդ դաշտ բերենք մեր խոսակցությունը, ուստեղ արդեն կթողնեմ ձեզ հարցերի, եթե իհարկե ցանկություն կունենաք։ Ինչ է ընդհանուր մեր երիտասարդների, մեր ազգա, այսպես ասեմ, մեր ազգի մեջ ամուսնության վիճակը, ամուսնաընտանեկան վիճակը ինչպիսին է։ Իմ գնահատմամբ մենք բավական ծանր և լուրջ խնդիրների առաջ ենք կանգնած, այստեղ այլ ինչ-որ շեղումների մասին չեմ խոսելու, չգիտեմ LGBT համայնքները, չգիտեմ ինչեր, այլասերության քարոզ և այլն և այլ, այդ ամենը թողնում եմ մի կողմ, ես դրանից հեռու, բայց էլի ընտանեկան խնդիրներ ունեցող մարդկանց մասին եմ ուզում խոսել։ Ինչ է արվում, երիտասարդությունը գնալով ավելի ու ավելի քիչ կարևորություն է տալիս
ընտանիքը ամուր պահելու բոլոր կարևոր գործերին։ Ամուսնանում են շատ արագ և բաժանվում են շատ արագ։ Ամուսնանում են գլխավոր նպատակ, գլխավոր խնդիր դնելով իրենց կյանքի ամուսնանալը, որպես այդպիսի, երբ որ իրենց դրած նպատակը իրականություն է դառնում, հաջորդը կանգնում են մեծ հարցի առաջ, ամուսնացանք, հետո ինչ ենք անում։ Քրիստոնեական ընկալումների պակաս կա, քրիստոնեական պատկերացումների պակաս կա, այդ ամեն ինչ հետ համեմատ է, բայց գլխավոր խնդիրն է, որ ընտանիքներ կազմելու ամենակարևոր երեք կառույցներն են այսօր թերանում։ Առաջինը հենց ինքը ընտանիքն է, որը թերանում է այնքանով, որ տեսնում ենք, թե ինչ վիճակի է, այսինքն այդ ընտանիքները արդեն իսկ պրոբլեմ ունեն, ու գնաց իրեն զավակներին կարողանան ճիշտ ընտանիք կազմելու դասը տալ։ Երկրորդը եկեղեցին է, երրորդը դպրոցը։ Ուրեմն եկեղեցին էլ այսօր մեծ թերացում ունի ընտանեկան խնդիրների կարգավորման հարցում, որովհետև մենք ինչ ենք անում, մենք պարզապես պսակում ենք մարդկանց առանց պարտադիր կերպով խորհրդատվության, առանց պարտադիր քննելու։ Ես կողմ եմ օրինակի համար, որ շատ դեպքերում եկեղեցին չպսակի մարդկանց։ Մարդիկ, ովքեր որ եկել են պսակվելու առանց հստակ պատկերացնելու, թե ինչ է ամուսնությունը, ինչ պարտավորություններ կան, քրիստոնեական ընտանիք ասելով ինչ նկատի ունենք, այդ մարդկանց չի պսակել, թող չի պսակվել, թող 100 պսակի փոխարեն թող ունենանք 10 պսակ, բայց իմանանք, որ այդ 10-ին, որ պսակել ենք, իրենք շատ հստակ կերպով հասկանում են, թե ընտանիքն ինչ է, ամուսնությունն ինչ է, ին տղամարդ հարաբերություններն ինչ են, ով ինչ պարտավորություն, ով ինչ պատասխանատվություն ունի։ Եվ երրորդը դպրոցն է, դպրոց, որը ընդհանրապես, նույնպես եկեղեցու մեջ անհնար է ի վերջո ոչինչ չանել, ոնց է լինի պսակի ժամանակ ինչ-որ բան ասում է, խոսում է, նա քիչ թե շատ, հետո այդ եկեղեցում շատ-շատ ընտանիքներ դիմում են հարցերով, բայց օրինակ դպրոցը այն ամենակարևոր կրթօջախը, որտեղ որ ընտանիք կազմելու վերաբերյալ, ընտանիքի ընտանեկան արժեքների վերաբերյալ քարոզ լինի, սա էլ ոգևոր բան չի, անկրոնական ինչ-որ քարոզ չի, պարզապես լավ ընտանիքներ կազմելու մասին պիտի խոսեն, մատուցեն երեխին, չկա, գոյություն չունի։ Ես թերթել եմ դիտմամբ գրեթե բոլոր այն հումանիտար առարկաների դասագրքերը, որտեղ որ կարելի էր ունենալ ընտանիքի մասին ինչ-որ գլուխներ, չկա, չեմ տեսել, կան շատ լղոզված ինչ-որ պատկերներ, և ընդհանրապես տեսական ինչ-որ գաղափար։ Այսինքն երեք կարևոր ինստիտուտները, որոնք ամուր ընտանիք կազմելու գլխավոր հիմքը պիտի լինեն, ընտանիք, եկեղեցի, դպրոց, այսօր թե անում ենք, ինչ պիտի անենք մենք, ես կարծում եմ, որ վերստին քարոզելու, վերստին բոլոր այս հարցերի մասին խոսելու կարիք կա։ Ընդհանրապես ես վերջին շրջանում իմ մեջ այնպիսի մի միտք է հասունանում, որ պետք է ձևավորել մի հատ միսիոներական խումբ կամ նույնիսկ խմբեր ու սկսել Հայաստանում մեկ նորից քրիստոնեություն քարոզել։ Միգուցե ոմանց համար սա ծիծաղելի թվա, բայց ես կարծում եմ, որ մենք այնքան արխային ենք ընկած եղել, որ այս ժողովուրդը 1700 տարվա քրիստոնյա ենք, այսպես ասես, որ բան չի մնացել տարի։ Կարիք կա հոգևորականի առաջնորդությամբ աշխարհիկ փոքր խմբեր ստեղծելու, աշխարհի քարոզիչների, ովքեր որ, էլ եմ ասում, ոգևորականի առաջնորդության, կա, ես երբեք չեմ համաձայնի, որ առանց ոգևորականի առաջնորդության լինի է, ոգևորականի առաջնորդության գնան, մտնեն գյուղերը, գնան իրենց չսպասողներին, իրենց չսիրողներին, իրենց նույնիսկ մերժողների մոտ, ու սկսեն խոսել, քարոզել։ Այսպիսի փորձ եղավ տարիներ առաջ Սահակ Սրբազանի հետ, երբ որ փորձեց ինքը նախ պատրաստել այն խումբը, որ կարող է այդպես շրջել, քարոզել, և հետո նոր իրենց հետ գնալ կամ իրենց ուղղորդել դեպի այդ քարոշչությունը, նրանց մեջ ես այս պահին կարող եմ այսպես առանձնացնել Վարազդակ Սարգսակյանին, որ երկար ժամանակ այդ գործով զբաղվեց այդ առաքելությամբ, ու ասեմ, շատ փտղաբեր էր, փտղաբեր էր, որ հարյուրավոր մկրտություններ էին լինում, ու ոչ թե պարզապես
կնքվելու համար, այսպես ասենք, որ դե պիտի կնքվենք։ Այդ որովհետև մարդկանց խոսում էին մկրտության մասին, խարուզում էին մկրտության մասին։ Սա այն է, ինչ որ եկեղեցին պիտի զբաղվի, ու ես երբ որ ասում ինչ որ եկեղեցին պիտի զբաղվի, միքիչ առաջ էր որ ասում եկեղեցին թերամ, բայց մենակ ոգևորականներին ինձ ու կաթողիկոսին նկատիչ ունեմ, էլի նա, որովհետև հենց ասում ես եկեղեցին թերամ, այն ինչ որ արծում միանգամից կաթողիկոս, ու այն մարդը, որ դրա մասին խոսում է, դե Մարկոս, դե Պետրոս, օրոզնի։ Չէ, եկեղեցին ես ու եպիսկոպոսները չենք կամ սարդավագները, եկեղեցին դուք։ Եվ երբ որ ձեր հարազատներից մեկն էլ գնալու է եկեղեցով պսակվելու, ու դուք չեք ասելու, բա ձեզ հետաքրքիր չի է պսակի խորհրդի մեջ ինչ կա, ինչ են ձեզ ձեր գլխին թաք դնում, այդ գինին ինչ է, մատա են ձեր խիեն օրշնում, ինչ են կարդում այդ աղոտ, հետաքրքիր չի, է բզբզեք, դուք էլ կողքից բզբզեք, թող գնան այդ քահանային ասել մի հատ մեզ պատմի։ Ես անկարելի եմ համարում, որ որևէ հոգևորական ասի չէ, գիտես, ժամանակ չկա, զարա չկա, գնաս տեղից, ես հիմա օրշնում, տենց բան չկա, կխոսեն, անհնար է, որ չխոսեն։ Ուրեմն երբ որ ասում եմ եկեղեցին պիտի անի, նկատում եմ, որ այդ եկեղեցու բոլոր անդամները, ու երբ որ ասում եմ, որ միսիոնարական առաքելություններ պետք է ձևավորել, այդ էլի ոգևորականների մասին չի, եւ այստեղ շատ շատ կարևոր է, որ այդ քարոզիչները հենց աշխարհիկ մարդիկ լինեն, ովքեր որ կարող են վկայություն տալ պարզ, թե իրենց կյանքում հավատքը ինչ արել, թե իրենք ինչ են անում եկեղեցի գնալով, այդ եկեղեցին իրենց կյանքում ինչ դեր ունի, ովքեր որ կարող են պարզ հարցերի պատասխանել, չգիտեմ, սկսած այն հարցից, որ արդյոք մատաղը մեղքերի թողության համար է, հա, կամ թե ինչու ենք մենք օրինակի համար վարդավառին իրար վրա ջուր ցողելը ինչու չենք արգելում, կամ ինչու ենք տիարնութ առաջի ժամանակ կրակի վրա դնում, հա, օրինակ այս հարցերը, որոնք որ գրեթե բոլոր ավետարանականների ուշադրության կենտրոնում են, կարիք կա, որ մենք անդադար սրա մասին խոսենք ու թիրախավորված խոսենք։ Ես միշտ երբ որ ժամանում քարոզչության դասընթացը լինում ու դասախոսում եմ անարժանատար, միշտ մեր տղերքին ասում եմ, որ մենք իբրև ոգևորականները սիրում ենք այն լսարանները, որտեղ մեզ ընդունում են, սիրում ենք այն լսարանները, որտեղ մեզ այո, ամեն ալերգիա ու ծափահարություններ պիտի անեն, բայց այտենց չի, այտենց գործը առաջ չի գնա, մենք պիտի հայտնվենք այնտեղ, որտեղ մեզ չեն սիրում կոնկրետ, մեզ չեն ուզում տեսնել նույնիսկ, այնտեղ այնտեղ պիտի գնանք հայտնվենք, հա, պիտի առաջարկենք այդ մարդկանց գան հանդիպեն։ Վիկա աթեիստ կա ունենք Հայաստանում, նույնիսկ աթեիստ կետ AM այսպես կայք կա, լուրջ աթեիստներ են հավաքված, ուղղ աթեիստներ կան, գնոստիկ կան աթեիստներ, ինչ-որ ագնոստիկներ, ուղղություն աթեիստներ, ապաթեիստներ, չգիտեմ, տարբեր տեսակի, ինչ ասես կան ընդեղելի, բայց օրինակի համար կարելի այդ մարդկանց հավաքել, նստել մի հատ ուղակի զրուցել, առանց կռվի, առանց ջարդուփշուրի, առանց վիրավորանքների, ուղղակի խոսել, որովհետև ճնշող մեծամասնությունների, այսինքն դեպքերի ճնշող մեծամասնությունները, մարդիկ եկեղեցուց հեռու են, աստուց հեռու են, որովհետև խոսք չեն լսել։ Եթե Պողոս Առաքյալն ասում է, չէ, այդ հավատքը ինչի՞ց է, է հավատքը լսելուց է, մեկը պիտի ասի մի բան, մեկը պիտի այդ հավատքի սերմը գցի քո սրտի մեջ, որ դու լսես։ Հիմա մենք իբրև քրիստոնյաներ խոսում ենք հարության մասին, որ հարությունը կարևոր է, պիտի հավատանք, առանց այդ հարության ոչ մի իմաց չկա, մենք ում ենք սրա մասին խոսել։ Ես ուզում եմ ինքներս մեզ այդ հարցը տանք, էլի, ես վերջի շրջանում ում եք ասել, ոչ թե ձեր քույրերից եւ եղբայրներից, ովքեր որ հավատքի մեջ են, չէ, նրանցից, ովքեր որ հավատքի մեջ չեն, նրանցից, ովքեր որ մեզ դեմ են, նրանցից, ովքեր որ ոչ դեմ են, ոչ կողմ են, բայց այսպես ինչ-որ կիսագաղջ վիճակում են, որովհետեւ իրենց սրտին կպրող քարոզի տող չեն լսել։ Եվ միգուցե ձեր կողմից պիտի այդ վկայությունը լինի, այսինքն ես հասկանում եմ այսպես, որ եկեղեցում է ճղած ցանկացած մեկը, պիտի մտածի, ես ինչ եմ արել, օրը վերջացա, պարգեց իր քնելու, է մի հատ հարց տուր քեզ, ես ինչ եմ արել, այսօր իմ տիրոջ խոսքը, ես ում եմ փոխանցել, ում եմ տարել, Facebook-ը հաշիվ չի, սոցցանցերը հաշիվ չեն, որտեղ ընդեղի ինչքան ուզում ես գրի, մեկ ատա զավզակ ցանցար բանադարնալու 90%-ով, ոչ մի ազդեցությունը չի ունենալու, այ եթե այնտեղից կարողանաս բերես ռեալ կյանք, իրական կյանք, հետո ուշաց, շատ դաժան գործ է այդ պրոցեսը, Facebook-ից կպրել մարդում, դեռ ամեն գրելու փոխարեն բերել հասնել եկեղեցի, որ կենթանի երկու բառ քո հետ զրուցի, շատ դժվար է այդ պրոցեսը, բայց երբեմն լինում է, չէ, ուղղակի մեզ ինքներս հարցնենք, Անդրանիկն է, չէ, որ ասում եթե ուզում եք հարցնենք, հետեւյալը, ես այսօր ավետարանի խոսքը
իմ եկեղեցու հետ, իմ տիրոջ հետ ուղիղ կապ չունեցող որով մեկին փոխանցել է, ո՞ւ են փոխանցել, Աստծո խոսքը, է, ընթերցումները բացեք նայք, ինչքան ընթերցումներ կան, մանավանդ ես հինակ շրջանում, մի հատ փոքր հատված, վերցրել են մեկ ուրիշին պատմում սրա մասին, թե մտածում եք, որ մեզ հավատացյալի տեղ կդան, հավատացյալ, դե, էդ էլ կա, որ լրիվ ապնեիս դառնան, դե, ուրեմն վայ մեզ, ուրեմն վայ մեզ, որ այնպես պիտի խոսենք, որ լրիվ ապնեիս դառնան, բայց այդ ճիշտ բան ես ասում, զգուշավորություն պետք է, նայած ում ոնց ես մատուցում, որովհետև քո ունեցած ճշմարտությունը ուղիղ կերպով մեկ ուրիշին տալու դեպքում հնարավոր է շատ ավելի վնասակար լինի, հա, բայց ի վերջո ձեռքերը ծարած մնալուց շատ ավելի լավ է, ոչինչ չանելուց շատ ավելի լավ է ինչ-որ բան անել, երբեմն նաև սխալվել, բայց տեղի չարժվել, անել, մենք շատ պասիվ ենք այս հարցում, նայեցեք հոգեգալստական եկեղեցու, օրինակի համար, հա, հիմա որ ոմանք ասեն դա եկեղեցի չի, այդ հարցը չենք քննարկում, նայեք հոգեգալստականներին, հա, սենց ասեմ, հոգեգալստական ինքը, եթե դու անհնար է մտնես իր տուն, դու անհնար է իր հետ երկու բար շփում ունենաս, քննարկում ունենաս, ինչ որ աշխատանքային թեկուզ, ուտեղ դու որով է տող աստվածաշնչից չլսես, չկա, դա ուղղակի անկարելի է, հիմա ինչ, վատ են անում, թե լավ են անում, ես կարծում լավ են անում, շատ լավ են անում, մենք էլ պիտի այդպես անում, ի վերջո, եթե չենք փոխանցելու, մենք գիտեք, մենք երբեմն նմանվում ենք անհատ անբարող, հավաքող մարդկանց, որ ինչ ես հավաքում այդքան գիտելու հոգևոր կյանքից, ես այստեղ նստած մարդիկ կան ինձանից շատ տարբեր հետաքրքիր քարոզիչների լսել են և այնքան ինֆորմացիա ունեն կուտակած, հավաքած, երբեմն շատ էր ձեզանից գրի առած, նշումներ առած, որ եթե ուզենաք, քանի հատ քարոզ կարող եք տեղում խոսել, հարց, այդ ամբողջը անբարելու նպատակը ո՞րն է, մեր անձնական պրկության հարցն է մենաստեղ, ապրելը, իսկ այն մարդու, որ հավաքում, բայց չի տալիս, նման ուղղակի այդ ջրափոսին, որտեղ ջուրը հավաքվում է, ու եթե ինքը չի հոսում, ստեղից լցվել այն կողմից դուրս չի գալու մեկ ուրիշին գնա, ինքը նեխելու է, օգուտ չի տալու դա, ելինենք ես ասել քրիստոնյա այդպես, մենակ սեփական փրկության մասին մտածող, մեղքերից վախեցող, այդ մեղքերից հեռանալու ասես մղձավանջային վազքի մեջ ընկած, որ ինչ անեմ, սա չանեմ, այս մեղքից հեռանամ, այն մյուսը չանեմ, այս այդպես ու ուղի հասնես, այդպես մենք ոչ մի բանին չենք հասնելու, ուրեմն ինչպես որ Անդրանիկ Ոզանյանն է մեր զորավարը, ինչպես որ ասում է, եթե ուզում եք այս երկիրը շենանա, հայրենիքը զորավոր լինի, յուրաքանչյուր հայ քնելուց առաջ 5 րոպե թող մտածի հայրենիքի մասին, ես էլ ասում եմ, սա մեր հոգևոր հայրենիքն էլ երկնքի արքայությունն է, որտեղ որ ձգտում ենք հայտնվել, որը որ ձգտում ենք բերել ստեղ, հա, այ 5 րոպե մտածենք, ես այսօր ո՞ւմ եմ փոխանցել Քրիստոսի ավետարանի բարի լուրը, այն որ Քրիստոս իր համար խաչվել է, ու այն որ ինքը Քրիստոսին եթե հավատա փրկություն կունենա, ես ո՞ւմ եմ ասել ես, դիմացա ամառը, հեսա հունիսից սկսեցինք, հարցը հիշեք, ասեք, արդեն ամռան ընթացքի մեջ ենք ու շատերը նաև մի քիչ զբաղվածության առումով ավելի թեթև հանգիստ վիճակում են, ես առաջարկում եմ ուշադրություն դարձնել ինքներս մեզ վրա, մի փոքր ավելի թեթև, այսպես ասեմ, ընթերցանություն վարենք, վերցնենք եկեղեցու հայրենից, բայց թեթև, շատ այսպես խորամուխը ասպես, թեթև ընթերցումներ արեք ձեր համար, գնացեք վանքեր, որտեղ չեք եղել առհասարակ, ձեր հետ տարեք մարդկանց, ովքեր որ հավատքի հետ կապ չունեն, մի խեղդեք իրենց քարոզով, հա, տեսեք, համ են ասում, որտեղ երբեմն ես մարդկանց եմ տեսնում, ովքեր որ այնքան լուրջ առաքելություն են իրենց վրա վերցրել քարոզելու, որ ոնց պատահի, երբ պատահի, բռնում են մարդուն ու սկսում են այսպես քարոզել, ու այդ քարոզով ոչ թե քարոզում են, այլ այդ քարոզով շատ արևներ են գործում նույնիսկ, բայց ես ամենահեշտ տարբերակը առաջարկեմ, ինչպես անել, հատկապես խոսքը այն մարդկանց մասին, ովքեր չեն կողմնորոշվել, ոչ դեմ են, ոչ կողմ են, հա, այդ մարդկանց պետք է հարևանցիորեն, ուղղակի այդ ձեռի հետ, հա, կոպիտ է ասածս, մի քիչ խոսակցական է, բայց ձեռի հետ է պետք իրենց քարոզել, այդ որն այդ ձեռի հետ քարոզել, ձեռը քարոզել հետևյալը, ուղղակի ասես գնում եմ ես ինչ վանքը, չգիտեմ, կանաչը, բնությունը, հետ ներ կնեցնենք, ընդեղ կանաչ բնության մեջ պանիր հացկուտենք մի քիչ,
գալիս ես թե չէ։ Վերցրեք տալի։ Նախապես այդ բանկի մասին կարդացեք։ Հաճա։ Ուտել խմելու համար դա բազմոց է։ Դու դու իր ամ ուտել խմել, դեռ ուտել խմել չի, ասա մի քիչ բաներ հաց են ուտել, բայց ուզում եմ գրանք էս ինչ բանկ եղել է։ Երևանում ամենահին եկեղեցին որն է։ Տարեկան դեր։ Չգիտեմ, ամենաճոխը ձեր պատկերացրած, ձեր համար ամենասիրելի։ Ոչ հեռու։ Այս ամբողջ Արարատյան դաշտը, Արագածոտը, Կոտայքը, այս շրջանը ինքան սքանչելի վանքեր կա, որ մեկը մեկից հրաշալի։ Ինչպես այդ մարդկանց դարձի բերել, շատ հարևանցի օր են։ Ասենք ես գնում եմ դեր, գալիս ես ու չենք խեղդելու ձեզ, որ աղոթագիր կան ձեռք ասենք տարել։ Հիմա ես աղոթն եք ասելու, հաջորդ ես այն ասելու, չէ, թող գայինք ուղղակի, թող գա քայլի, մտնի այդ եկեղեցին վանքը, թեկուզ խոնարհված մի վանք, թող տեսնի, երկու բառ դրա մասին պատմի, առանց ուղղակի օրեն իրեն ասելու, որ այ դու պիտի դարձի գաս, հավատքի գաս, որովհետև քրկությունը ստեղ է եւ այլ, դրա ժամանակն էլ կգա, հետ էլ կասեք, բայց մարդը որ կողմնորոշված չի, որպես իրեն չխրտնեցնեն, կոպիտ ասացված, այդ ուժ բառ չկա, պետք չի իրեն ստիպել էլի, պետք է իրեն ուղղակի հարևանցյուրը տարեք ձերը տարբեր տեղ ու ոչ մեծ խմբերով գտեք այդպիսի 1-2 հոգու, վերցրեք, գնացեք։ Սովորաբար մենք այդպիսի մարդկանց կանչում ենք ուխտագնահատությունների ժամանակ, երբ որ օրինակի համար այսպես հզոր 1000 տարվա պարապած հավատացյալները այն որ նստում են ավտոբուսի մեջ ու գիշերային ժամերգությունից սկսում են, չգիտեմ, խաղականով, հանգստյանով վերջացնում են, հասնում են տեղ պատարակներ անում են ու հլելի հոգևոր սնունդի կարիք կա։ Ես իրանց ցավոք անեմ, հարց չկա, ընտիր տեսակա է։ Բայց այն ով որ հլը ոչ ես կողմա, ոչ են կողմա, դե ուղղակի խեղդը ինքը չի կարող ուղղակի գոյատել, հա, հրաշքներ լինում են, երբեմն մարդիկ միանգամից են մտնում ներս, բայց ասածս էլ չի, ասածս հետևյալն է, փոքր խմբերով ու պարտադիր չի հեռու տեղը, վերցրեք 1-2 հոգի ձերը, նպատակ դրեք, է ամբողջ ամառը դեմներ կա, այսին տեղափոխվելն էլ հեշտ է, գնալ գալն էլ մեծ պրոբլեմ չի, տարեք տեսեք այդ մարդկանցից ում ինչ կարող է փոխանցել, սա է, հարության մասին խոսեք, խոսեք ընտանիքի կարևորության մասին, սա դուք եք հարցը հենց ընտանիքի հետ կապված էր, ես է, եթե կանեք, շատ լավ, չեք կանի, էլի լավ, բայց այդ փոքր միսիոնարական խմբեր կազմելու միտքը իմ մոտ, այսպես ասեմ, սովորաբար ես ինչ եմ անում, ես սկզբից երկար մտածում, հետո սկսում տարբեր տեղերում դրա մասին թեթև ինչ-որ խոսակցություն սկսել, հիմա ես առաջին տեղն եմ, որ դրա մասին խոսում եմ, մինչ ես ոչ մի տեղ սրա մասին չեմ խոսել, բայց հավանաբար կլինի արդեն 2 տարի կամ 2 տարի ու կես, որովհետև 16 տարի վերջին, 17 տարից է, այսպես ասենք, 17-ի սկզբից հունվար փետրվար ամիսներ հիմնականում, կոնկրետ դեպքեր կային, որոնք ինձ մտածել տվեցին այս մասին, խմորվում է, ես 2 տարի մտածել եմ, հիմա այս տարի առաջին անգամ այստեղ բարձրաձայն ունեմ, չգիտեմ այստեղից արդյոք մենք մարդ ունենանք այդ միսիոնարական խմբերի մեջ թե ոչ, բայց վստահ եմ, որ նորից քրիստոնեություն քարոզելու կարիք ունենք, պետք է, ոչ թե ասելու համար, որ մենք անհավատ ենք, մենք քրիստոնյա չենք եւ այլ, չէ, ասելու համար, որ պետք է թարմացնել, մենք ոչ մի նոր բան չենք անում, լուսավորիչներ չենք այսօրվա, ուղղակի այն ինչ որ կա, այն ինչ որ խորոված անորոշ ինչ են անում, երբեմն այդ տակի կրակը խառնում են, քամի են անում, որ ավելի թեժ լինի, չէ, հա, մենք էլ գնանք խառնենք, այդ մարդկանց հոգում մեր հայրերի աղոթքն էլ տեղ ունի, այդ եկեղեցիների լուր ներկայությունն էլ այդ մարդկանց սրտերում լիքը բանուլի թողած, է պետք է գնանք խառնել այդ կրակը, պետք է փչել, քամի անել, որ բորբոքվի, եթե դա չենք անելու, ինքը այդպես անթեղված, այդ մոխիրների տակ կմնա, հա, մեծ պոտենցիալ կա, շատ մեծ է այդ կրակի, չգիտեմ, ածուխը շատ է, լավն է, բայց ինչի՞ս է պետք, որ մեկը չկա քամի անի, այդ ածուխը մի հատ նորմալ ջերմություն տալի, հիմա այդ քամի անողները իրականում մարդիկ են, պարզ մարդիկ, մեծ առաքյալները չեն, մեծ առաքյալները իրանց անելիքը արել են, գնացել են, ժամանակին արել են, եկել են, քրիստոնեության են դարձի են դերել, այդքան էլ հայրապետներ են ունեցել, այդքան էլ սրբեր, այդքան էլ վարդապետներ են ունեցել, այսօր մարդիկ կարիք ունեն պարզ այդ ամեն ինչի վերաարտադրման, գնալ խոսել, հավաքել մարդկանց, ով է մեզ արգելու, ոչ մեկ չի կարող արգել, այդ թող արգել են, ավելի ուժեղ կստացվի այդ քարոշությունը, որտեղ որ արգելեցին, այնտեղ ավելի մեծ պտուղ ավանդնալու այդ մեր քարոշությունը, այնպես որ դուք էլ մտածեք, ես առաջին անգամ այսօր խոսեցի դրա մասին, մտածենք, տեսնենք ինչ կարելի է անել, որովհետև
ես էսպես ասում եմ մտածում եմ պես ինչ կարելի անել, բայց հավատացեք, լրիվ պատկեր ասում եմ թե ինչ կարելի է։ Մաքրել վերանոց։ Հատուկ երբես սովորեցնում եմ։ Անընդհատ ուղիների մեջ դնում եմ, նայեք առաքելական եկեղեցին, ասում է որ մատապիտյանից մեղքերից ազատվես, բայց չէ որ զվարակների արյուն եւ այլ մեզ պետք չի, միակ զոհաբերությունը ինքը Տեր Հիսուս Քրիստոսն է, հա։ Եբրայեցիների թուղթն են բերում մեջտեղ եւ ախր այնտեղ փրկության մասին է զոհաբերության մասով խոսվում, իսկ մատաղի համար մենք ընդհանրապես բարի գործ ենք անում։ Ընդհանրապես բարի գործ, որով քո մեղքերը չեն մատրվել, ճիշտ ասած։ Եթե դու սրիկայի մեկնես ու ուզում ես անդադար մատաղանել, այդ քո հարցը դրանից չի հեշտանալու էլի։ Պետք է սրան մասին խոսալ, փոքր թերթումներ սարքել, գնալ մտնել մի գյուղում էլ մի հատ մեկ ինչ արել, տանել մի հատ մեծ մատաղանը, ժողովրդին կանչել, այդ մատաղից հյուրասիրել ու ասել՝ նայեք, ոչ մեկի մեղքերը սրանով չմատրվել, այս մատաղը ընդամենը ա բարի գործ է, միասին մի կտոր հաց ու դրու եւ Աստծո խոսքը իրար հետ կիսելու մասին է, վերջ։ Սա էս է, այսին գլխավոր անելիքը, երբեմն ես տվում այնքան բարդ է, ինչպես միտյան, ով ասում որ բարդ է։ Ի վերջո առաքյալները իրենց գիտությամբ Պողոս առաքյալին հանած, իրենք միջակից են ցածր գիտելիքներ ունեցող մարդիկ էին, հանկարծ որը մեկը չկա հետագա իդենց չիմացածով էլ, ոնց որ Պողոս առաքյալն է ասում, նույն Կորինթացիների թղթի մեջ, Աստծո հիմար այս աշխարհի իմաստունից էլ առավել է, հա՞։ Բայց ասածս ի՞նչ է, եթե առաքյալները, որ ընդամենը հյուսն էին, զգնորս էին, չունեին որևէ կրթություն, Աստծուն ապավինելով կարողացան այդքան անել, դե մեզանից շատերն այս կրթությունը ունեն, այնքան բան են լսել, գրել, գիտեն, կարդացել են, որ եվ ուրեմն մեր Աստծո ապավինելու չափն է սարսափելի, պստիկ, որ չենք կարողանում այդ առաքյալների գործածի զրանող 01-ը անենք այսօր, բանա չէ, հակադրությունը էլի, որ այնտեղ գիտելիքների սարսափելի պակաս կա, բայց կա Աստծուն ապավինելու, կատարելապես Աստծուն ապավինելու ու մեծ հավատքի մեծ գործ անելու հարց, այստեղ կան գիտելիքներ, ինքը գիտելիքներ ու անթափ քարոզներից, գրքերից, կարդալու ուղափառներից, մյուսներից, բայց կա ինչ որ վախվխորած վիճակ ու չկա հավատքի մեծ գործ, չկա լուսավորչական գործ։ Դե ուրեմն պետք է նայել, որ մենք այդ հնարավորությունը ֆիզիկապես, տեխնիկապես ունենք, հավատքի հարց է, պետք է վստահվել, որ Աստված առաջին քայլը երբ որ դրեցիր, այնքան ճանապարհ կբացի քո համար, որ դու չես էլ պատկերացնի, թե ոնց մտարել դաշտ ու քանի հոգու կարողացար ավետարանի լույսը տանել տեղ հաստալ։ Ի վերջո ո՞վ կարող է մեզ արգելել ավետարանի լույսը։ Խոսքը տարածել։ Միայն գովերքման, չգիտեմ, գովեստի խոսքեր կարող ենք ասել։ Ես նույնիսկ այսօրվա մեր այսօրվա դատողոսի դիրքորոշումը կարող եմ այս հարցի շուրջ հայտնել։ Ինքը միշտ է շեշտել, միշտ ես քանի անգամ հաճույք արել ունեցել եմ լսելու այս հարցով, ինքը ասում աշխարհի մեր ավատացյալները պիտի կարողանան իրենց քարոզը շատ կարևոր է, այսինքն ես նույնիսկ եկեղեցական իշխանության կողմից, այսպես ասեմ, մեծ այո ստեղ ունեմ, բացապես պետք է լինի հոգևորական, որը կառաջանում, եւ Աստված այդ հոգևորականին կբերի, այդ հոգևորականներին կբերի, ուղղակի պետք է ներսից քայլ անել, պետք է շարժվել դեպից, պետք է չլինի, որ Եվրոպայի բնականը հետեւյալի վրա, այնտեղ որտեղ որ մենք բացակայում գնանք ներկայանա, ընտրել Հայաստանի Հանրապետության վրա քարտեզի վրա, ընտրել գյուղեր, որտեղ չկան հոգևորականներ, ընտրել գյուղեր, որ պատկանում է այսինչ հոգևորականին, որի 8-րդ գյուղն է այդ, ինչ անի այդ քանը, ոնց կարա 8-րդը ես լավ դերում ասում, չէ՞, այդ 8, այսինքն եթե քանը ունի 8 գյուղ, նշանակում է ինքը ոչ մի գյուղը չունի, հա, չէ, ինքը ոնց կարա 8 գյուղի հոգ տանի, հոգևոր հովություն անի, հոգևոր խնամք տանի, դա անհնար բան է, ֆիզիկապես չես կարող դա անել, հա, ներողություն, ես ասեմ Արթուր ջան, ասես արդեն։ Այսինքն ես օրինակի համար կսկսեի հետեւյալից. քարտեզագրել, որտեղ չկա հոգեվորական, որ համայնքներում է հոգեվորականը հայտնվում, դարը 1։ Եվ առանց, այսինքն սուբյեկտիվ կամ օբյեկտիվ պատճառներով, հա, չեն քննարկում հոգեվորականը ինչի ընդդեմ է, որտեղ ֆիզիկապես քիչ են, չկան, կամ այդքան քանը չկա, որ գնան։ Մենակ Երևանը սպասարկելու համար 200 հոգեվորականը քիչ է, եթե ակտիվ կերպով քարոշտություն արի։ Ընտրեմ մի մարդ, դերևս ես այսպես կան, եթե սկսեի կոնկրետ մի մարդից, ոչ թե բոլոր թեմերը միանգամից, այլ մի թեմք ուրեմն, ու այն ամենասարսափելի, մեզ սարսափելի թվացող, որտեղ որ չեմ ընդունում, օրինակ, համար Սյունիք,
Սյունիք կամ Գեղարքունիք, երկուսներ աննկարագրելի մեծ հոգևոր անցյալ, պատմական, մեծ ժառանգություն ունեն, պատմամշակութային ու հոգևոր, սարսափելի մեծ ժառանգություն ունեն Սյունիքն էլ, Սևան լճի ավազանն էլ, բայց երկուսն էլ այսօր պաղ, սարած վիճակում են, ինչի, որտեղ այս մարդիկ այսպես են, երբ որ ոգևորվում են, ոգևորվում են մինչև վերջ, հիմա մի ժամանակ մետրոպոլիտություն ա եղել, այսինքն մինչև, ինչի մասին ախոսք, այսինքն կաթոլիկոսին հավասար մարդիկ են եղել Սյունիքի առաջնորդները, եպիսկոպոսները, չգիտեմ, ինչից ա եղել, այդ նրանց, այսինքն Տաթևը, Տաթևի նման վանք կա, որ մայրաթորի կողքը դնելու բան ա, հա, անշուշտ համատեղ խելացի մարդու բան չի համատել ընդհանրապես, բայց զորության եմ ասում, հա, եվ ոնց կարա Տաթև ունեցող, որոտնավանք ունեցող տարածաշրջանը լինի անհավատների երկիր, չէ, պարզապես ես մարդիկ բնությամբ սենց են, բնավորությամբ եսպես են, մտար մի բանի մեջ, մինչև վերջ են մտնում, մտել են քրիստոնեական կյանքի մեջ, մինչև վերջ մտար են, վերեցին փոխեցին համայնավարական այդ կարգերը, խորհրդային, նորհրդային, լսվեցին, եվ մինչև վերջ մտան այդ, հիմա այդ խորհրդային կարգերից անցում են կատարել ազատ Հայաստան ու ոչ մի բան չկա, ոչ էն ա քարոզվում, ոչ էլ ես ա քարոզվում նորմալ, է ինչ անեն, դրա համար այս մարդիկը լայտնի, բայց հերիքը անդեղ կրակը թեժացնես, անդեղ աննկարագրելի հոգևոր զարմունք կարաս, հենց որ մենք վաղը աշխարհը շուրջ ենք տալու, բայց մենակ են, որ սրա մասին սկսեք մտածել, գիտեք, ես հավատացած եմ, որ այստեղից եթե ոչ մեկ էլ այդ առաքելության մեջ ոչինչ չունենա անելու, մենակ են, որ այսքան մարդ այսօր մտածի հետևյալի մասին, կարիք կա Հայաստանում քրիստոնեությունը բերեստին քարոզելու, մենակ սրա մասին, եթե, այսինքն ես չեմ ասում, մենք քրիստոնյա չենք, եկեք մեզ, չէ, մենք քրիստոնյաներ ենք, որոնց պետք է, հիմա ժամանակակից լեզվով ասեմ, էլի, մի հատ կոմպյուտեր, եթե մեջը դրած է Windows 8 կամ 9 կամ 10, այդ որ դու օգտագործում ես, դու փակում ես մի երկու տարի թողում ես, ընդեր, երբ որ բացում ես, փոշիները մաճում ես, միացնում ես, ինքնդեղ ափդեյթներ ա գալիս, հա, թարմացման, բոլոր, պետք է մեր քրիստոնեությունը եւ մեր քրիստոնյաներին թարմացնել, իսկ այդ հայտագործություն պետք չի անել, այնքան ժառանգություն ունեն, մենք այնքան հարուստ ենք, ոգևոր աննկարագրելի մեծ հարստություն է, որ պետք է ուղղակի դրանից շատ քիչ մաս վերցնել, պարզ, մաքուր, զուլան, անել ասել ես ա, մեր քրիստոնեությունը սա է, ես ա ժողովուրդ չեմ, սրա մասին խոսել, քրիստոնեական ծեսերի մասին խոսել, պատմել մկրտության մասին, պատմել պսակի մասին, պատմել եկեղեցու մասին, պատարակի մասին, հաղորդությունն ինչա, Քրիստոսով ու դիվերջո, պատմել Քրիստոսի մասին, պատմել Քրիստոսի առաքյալների մասին, մենք պետք չի, որ դարձի բերենք այս ժողովուրդ, մեր ժողովուրդը դարձի բերվելու ներքին բոլոր ազդակները ունի, Լուսավորիչը եւ Լուսավորչից առաջ էլ Թադեոսն ու Բարդոգմիոսը դրել են այս ժողովրդի մեջ այն ամենամեծ գեներատորները, որոնք որ կարող են հոգեոր կյանքը զարթնեցնել, վերազարթուն կապողը, պետք է գնան ուղղակի խոդի տալ այդ ամեն ինչը նորից, իսկ այդ ոնց ա լինում, այդ լինում ա խոսելու, ուրեմն այն մենակ են, որ այսօր այստեղ նստած 30-40 հոգիս սրա մասին մտածեն, ես համարում եմ, որ այսօր ահագին մեծ գործարած կլինի, զուտ սրա մասին մտածելու, որտեղ դուք չգիտեք այդ մտածելու արդյունքում, որ մի տեղ էլ դրա մասին երկու բառ խոսեք, դուք չգիտեք ով կլսի, ում սրտում այդ ինչ պտուղ կտա, այդ լսողը մի ուրիշ տեղում կարող է խոսել, լրիվ ձեզ անհնար, անպատկերացնել, որ չեք մտնելով չեր անցնի, որ տենց մեկի մոտ կարա խոսելությունը ասնի, ու այդ բարդը կարա ի վերջո այդ խմբի անդամ դառնա, ու դու չգիտես թե իրա հետ ինչ կարելի, այսինքն մտածեք սրա մասին, ծամեք ձեր ներսում, լավ մարսեք ես ամեն ինչը, ու հետո շատ լավ. Ես իմ ժողովրդի ոգևոր պոտենցիալի վրա գրամ անգամ կասկած չունեմ, հա, որ ինձ հարցնեց, ես կասեմ, որ այսօր մեր մոտ քրիստոնեությունը տես զորով մի 20% ակտիվ քրիստոնեություն կա, թե չէ, մնացածը անունով քրիստոնյաները, բայց այդ անունով քրիստոնյաները նույնիսկ իրենք ամենամեծ ոգևոր պոտենցիալը ունեն իրական քրիստոնյա լինելու, մեզանից է կախված, որ չեն լինում, ուրեմն մենք էլ մի հատ վերանայելու հարցում ենք, մենք այդ իրական քրիստոնեության մասնիկ ենք, թե չէ, այսպես ժողովուրդ, եթե հարցեր ունեք, ողոք, կղի, համեցեք։